Սիրտդ արագ է խփվում, չգիտես ինչից է, ստուգվել եք, չկա սրտի խնդիր, կարող է թաքնված տագնապ լինի։ Տագնապը թաքնվում է ձեր ներսում սրտխփոցների ձևով։ Ինչից այն կարող է լինել։ Շնչառության ռիթմի խանգարումից։ Կարգավորիր շնչառությունդ՝ երկարացնելով արտաշունչը ներշունչից երկու անգամ։ Ցանկացած ստրես, էմոցիոնալ վիճակ առաջին հերթին ազդում է ձեր շնչառության վրա։ Կարգավորում ենք։ Ներշունչ 2 հաշիվ, արտաշունչ 4։ 3 շունչ, 6 արտաշունչ։ Որքան երկարում է արտաշունչը, այնքան հանգստանում է սրտի ռիթմը։ Հաջորդ մեղավորը սրտի ռիթմի խանգարման կարող է լինել ձեր մարսողական տրակտը։ Այո, այո, աղիների տոքսիկացիան կարող է բերել ծանրաբեռնվածության, պկնածության, որի արդյունքում ունենաք սրտխփոցերի առաջացում։ Կարգավորենք մարսողությունը ստոծանիական շնչառությամբ։ Հանենք պարասիմպաթիկ նյարդի սպազմը և բերենք սրտի աշխատանքը նորմայի։ Ուզում եք ազատվել տագնապից և սրտխփոցից, դիմում ենք Aeroflex։ Գրում ենք սրտխփոց բառը և ձեզ ուղարկվում է հատուկ փաթեթ՝ շնչառության կարգավորման, մարսողական տրակտի վերականգնման և իհարկե տագնապային գրոհներից ազատվելու համար։